Հայաստանում երբևիցե չեմ տեսել, անկեղծ ասած, որ մարդիկ օգտագործեն մանկապարկը իրանից ինչա ներկայացնում։ Դա սլինգ չի, դա մայսլինգ չի, դա կենգուրու չի, դա 5 մետրանոց ուղակի կտորը, որակյալ կտորը, որը հատուկ ինքնուրույն կարողանում ես քո վրա փաթաթել եւ երեխային դոշիտ դնել։ Մի քիչ էլ խոսեմ տեղական կարծրատիպերին, որ հանդիպեցի այս փորձառության ընթացքում։ Տատիկները փողոցում մոտիկանում էին, ինձ ասում էին. «Վայ աղջիկ ջան, երեխայի մեջքը ինչի՞ ես կոտրում, մեղք չի այդ մեդ երեխեն»։ Չէ, երեխայի մեջքը չեմ կոտրում, որովհետև երեխան օվալաձև ուղակի դոշիս է կպած եւ բնականաբար օվալաձևը չի կոտրում երեխայի մեջքը։ Անկեղծ եմ ասում, ձեր երկու ձեռքով ավելի դժվար է սխալ եք բռնում երեխայի մեջքը, քան ֆիքսված բոլոր կողմերով կտորը, որը ավելի է էլաստիկ է եւ ճկուն է։ Այսինքն նույնիսկ մեծ տարիքի երեխաները իրենք իրենց տեղավորվում են ճիշտ իրենց հարմար ոնց է։ Երկրորդը տղաների արդյոք սեռական օրգանը չի վնասում, թե չէ։ Եթե դուք դիմացով եք կապում, իհարկե կտորը վնասում է, բայց եթե նկատել եք, այստեղ մենք տարածք ունենք ոտքերի բացվածության, լրիվ ազատ շնչումա, այս դիրքով ոչ մի վնաս, հակառակ դիրքով, դեմքով լիքը վնաս, ու կենգուրուների դեպքում, կենգուրուն շատ կոպիտ է, հաստ է, եւ ֆիքսվածությունը էլաստիկ չի, ճկուն չի, արդյունքում կարող են վնասել, կտորը երբևիցե չի վնասի։ Խոսելու եմ նաեւ մեջքի բացվածության, եթե նկատել եք, կտորը մակերեսով ավելի լայն է եւ ավելի ճկուն, ու իմ մեշքի որևէ մկանին հստակ ծանրություն չի բերում, ինքը ամբողջովին մեշքից վրա է ծանրությունը, այսինքն երեխայի քաշի ծանրությունը բաշխվում է մարմնի տարբեր մասերի վրա, դա ընդհանրապես մի քանի կիլո ավել ես քաշ հավաքել այս տարբերակով։ Մի կարևոր բան էլ հիշեցնեմ, մաշկ մաշկի շփումից ըստ հետազոտության երեխայի ուղեղի բջիջները ավելի լավ են զարգանում, քան ուղակի երեխան ոչ մի հպում չունենա։ Երրորդը, պարզեցի, որ մեր հտիկները օգտագործել են իրենց շալերը երեխային իրենց մեշկի կամ դոշի վրա փաթաթելով եւ գնացել են հանդը աշխատելու։ Նշանակում է, սա մի գիտություն է, որ դարերից է եկել։ Կար ժամանակ մտքիս մեջ խմորվում էր ոնց տեղական արտադրանք ունենանք, հենց ռեփերի, այսինքն մանկապարկերի, եւ մենք ինքներս սկսեցինք արտադրել, ստեղծել ենք կազմակերպություն, որը կոչվում է Լորիկ, մեր կարողները Արցախից են հիմնականում, այսինքն աշխատատեղի խնդիրներ են լուծում, ոչ մի թուրքական կտոր անհայտ ցակման չի հայտնվում մեր գործարանում, կարի ատելյեում, բոլորը ստուգում ենք մեր ձեռքով, բոլորը տրիկոտաժից են, այսինքն բամբակ է կտոր, որ եթե նկատել եք, բոլոր երեխաների հագուստները տրիկոտաժից են, գունային եւ ձևային բազմազանություն են առաջարկում, այսինքն ամառվա գույների մեջ գերակշիռ բաց գույները, որպեսզի արևը չկլանի, շատ էլաստիկ եւ քիչ էլաստիկ ունենք, շատ էլաստիկը նորածինների համար է, որպեսզի շատ չսխմի փոքրիկին եւ կոմֆորտ զգա, քիչ էլաստիկը մեծ քաշով երեխաների համար է, որպեսզի կարողանա ծանրությունը պահել եւ ավելի ձիք լինի երեխան, գնագոյացումը, քանի որ ինքը առնվազն 5 մետր կտոր է, լայնությամբ ամենաշատ գումարը գնում է կտորի երկարության վրա, եւ բնականաբար շատ բարձր որակի կտորնալ բավականին թանկարժի, այնտեղ կարելը եւ այլն, եւ մեր մանկապարկերը սկսվում են 11000-ից մինչեւ 14000 դրամ։ Լորիկը դուրս է պետք լինի։ Ինեսն է։ Սենց հա։ Ձեր հավասար։ Հա, don't worry։ Հա, ծոնը։ Ահա, հապտես։ Հավասար։ Մեկը բռնի։ Մուսը դանից կսպիտանի։ Հայդի վերադրանի սարկրիշտ մար։ Մեկ նան բռնի։ Մեկ բռնի։ Չիշտ ապիտես հաշկվածությունի։ Մուս։ Հայդի կան ապիտես տարկս։ Հայդի կան ապիտես տարկս։
Thank you.